Հայրուսներս, հայրիս, հայրիս խաճատուրին ինվան։ Ու հայրս, մենք շահանակում ենք մեր յութուբերի սիմուլյատրը։ Արդեն թվով երորդ սերիա։ Այսի։ Լայք երը դրենք բաժան որտագրվեք ալիսին իսկ երը շահանակեմ խաճանը։ Where is this? Չէ, պճացավ։ Այսօր կաշխատեմ ու 300 միլիոն հասնենք բաժանորդներից։ Վայ քո արա։ Ով համ։ Ինտո փոս վատա վատա շատ վատ։ Ոյ բլյո, ի՞նչ ունդեր փապկա։ Թե չգնանք։ Ու բլին է, այսօր վիդեո կանենք, այսօր չենք գնա։ Լսի։ Ну, по факту. Ну, хай, лис, мэр баронот не есть, твой мэн, не как ни ропе арачен гнаться, мэр тны. Ну, эс, ты не цели, роблок си, кян. Сэм, сэм, сэм. Сау, ви, сэм. Лис, я же не инкрау, не вайлен, не вайлен. Բաչ անձավ նու դաժը շատ լավ անձավ հայրս համ նու հիստը պովակտում 300 միլիոնի նացել անտամենը 15 միլիոնի ստայմ ու մենք ետի ենք ապա հայր հուրած ծարվեսինի ձևի ենք առաջիտում Սյանը Մենակ սրտկին կինյանը արդեն ասեց համ Ոյ չտրորին Սմատցպա վլուժը մասում Մուսունի ինգը տոքոս էտի լավարդի բոմբա Ավայց նյը բլին Վերեք մի քիչ պարգ ենք անգստանանք Սյո ռեկորդ 10 միլիոն։ Ախի այն ժողովրդից կարգի։ Ինձ մի ծաբիժն կպետք է։ Նո, սյո։ Բաժանեն կարելի մեջ տնածին 7%։ Ընդնածին 5%։ Երտին։ 8%։ Սյո հայրը ծուտանավում 4%, ենք դում այդ կարգն ուտա։ Մեզ պետք անտամեն է 12 միլիոն ու վիդյոն անջատում ենք, դավայ։ Նու հա շատ կարճ հանտունում եմ, բայլ դե էտա, ուզեք չուզեք։ Հեծ ու կարճ կրնեն, վաղա երկար կրնի, Այս որ նախատեսքլ է, իսկան է չիշտա կարշտ է, պեծ բայս դետա։